Ուղիղի 90 օր առաջ Արծվիկ Մինասյանը տնտեսության զարգացման պատասխանատուից դարձավ բնության առաջին երաշխավորը։ 3 ամիսը կառավարման երկար ժամանակահատված չէ ու նախարարը նախ շնորհակալություն հայտնեց իր նախորդին ոլորտում կատարված աշխատանքի համար։ Բնապահպանության նախարարության արժև դրված 6 խոշոր ծրագրերից 6-ն էլ իրականացվել են։ Նախարարն ամենաշատն անցել է Երևան-Սևան ավտոճանապարհը։ Հենց այստեղ բնապահպանական աշխատանքների հսկա մասն է։ Սևանի լճի ջրի մակարդակն այսօրվա չափումներով նախարարի ձեռքին է՝ 190 մետր 48 սանտիմետր, անցած տարվա նույն օրվա համեմատ 26 սանտիմետրով ավելի։ Այս պահի դրությամբ շուրջ 0.95 մետրով գերազանցվում է Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման և օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքով նախատեսված լճի մակարդակի բարձրացման տեմպերի հաշվարկային ցուցանիշը։ Այսինքն առաջանցիկ բարձրացում ենք մենք այստեղ արդյունագրում։ Սևանաջրի մեջ այս տարի իշխանի մանրաձուկ կրկին ավելացավ, գործընթացը նախարարը հենց տեղում է վերահսկել։ Այստեղ են փորձել լուծել նաև ոլորտի ամենալուրջ խնդիրներից մեկը, որպեսզի սիգի գողություն չլինի, խոսել, խնդրել, կոչ են արել ձկնորսներին։ Արդյունքում փակ հայտարարված լճի վրա ավելի քիչ ձկնորսական նավակներ են հայտնվել։ Հաջորդ խիստ հսկողությունը գարնանը կլինի, երբ այս փոքրիկ ձկներն արդեն կհասնեն ձվադերման տարիքին։ Հասարակության մոտ կա իսկապես օբյեկտիվ պահանջ որոշակիորեն օգտվելու Սևանի հնարավորություններից։ Սա էլ մենք պետք է ընկալենք, ըմբռնենք և փորձենք հենց այս համատեքստում լուծում տալ։ Ուստի և մեր պատկերացումը հետևյալն է։ Մենք ոչ միայն որպես գերատեսչություն, որը պետք է իրականացնի պահպանումը, պետք է մտածենք միայն պահպանման մասին, այլ պահպանման խնդիրը նաև տեսնենք համայնքներում։ Համարժեք աշխատատեղերի ստեղծման, բացատրական աշխատանքների իրականացման, համայնքների ղեկավարների ակտիվ աշխատանքի միջոցով։ Տնտեսական զարգացում ապահովելու և զուգահեռաբար բնությունը պահպանելու ծրագրերն արդեն նախարարի սեղանին են։ Ազգային պարկերն օրինակ ոչ թե լիակատար պետական կառավարման կլինեն, այլ գործընթացում կներգրավեն նաև մասնավոր հատվածն ու համայնքները։ Հայեցակարգային մոտեցում ենք մենք այստեղ ուզում որտեգրել, որպեսզի առաջին հերթին այն բոլոր ռեժիմները, որոնք վերաբերում են կամ հանգստի և տուրիզմի կազմակերպմանը, կամ տնտեսական գործունեությանը ներգրավենք մասնավորին։ Համայնքները պետք է տեսնեն նաև իրենց շահագրգռվածությունը, իրենց շահը։ Նախարարը տարին ամփոփում է նաև քաղաքական համատեքստում։ Հաջորդ տարին նախընտրական է։ Քաղաքական պաշտոնում է, սակայն դաշնակցական նախարարը չի թաքցնում։ Նախընտրական շրջանում աշխատելու է իր կուսակցության օգտին։ Լինելով քաղաքական պաշտոնում նշանակված անձ և լինելով հայաղապահական դաշնակցության անդամ, ես ակտիվորեն ոչ միայն պետք է մասնակցեմ առաջիկա ընտրություններին, այլ իմ կուսակցության գաղափարները, մոտեցումները պետք է առաջ տանեմ։ Աննա Դավթյան, Արմեն Սերոբյան, Երկիրն այսօր։